Փաշինյան Ծառուկյան միջնորդ tavորված երկխոսություն է ընդհանում։ Հարաբարակ թերթը գրում է. Հարաբարակ թերթը գրում է. Չնայած ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը դեր չի հանդիպել Նիկոլ Փաշինյանի հետ եւ չեն քննարկել արտահերտ ընտրությունների հարցը, սակայն մեր տեղեկություններով նրանց միջև միջնորդ tavորված երկխոսություն է ընդհանում։ Ծառուկյանը համաձայն է արտահերտ ընտրություններին եւ հնարավոր է մոտ օրերից հայտարարի, որ թեև հուշագիչի ստորագրում, բայց խոստանում է տեխնաց ուչ առաջադրել, երբ Փաշինյանը հրաժարական տա ընտրական օրենսդրի փոփոխությունների նախագիծը որից տպավորությունը որ իշխանությունը պատրաստվում է ընտրությունների Ինչ վերաբերում է ՀՀԿ-ին, ապա Էդմոն Մարուկյանն ասաց, որ Կուսակցության խորհրդում դեռ չեն քննարկել Վարչապետի հրաժարականից հետո նոր Տնակացու առաջադրել թե ոչ։ ՀՀԿ-յում թերևս սպասում են, որ առաջին քայլը Ծառուկյաննանի Հայերենիքի Փրկության շարժման՝ Մյուս ուժերը թեև բացահայտ չեն ասում, բայց ներսում խոսում են, որ եթե ընտրություններ հայտարարվեն, ապա Փաշինյանի վարչապետությամ ստիպված են մասնակցել։ Ամենաարմատականը ՀՀԿ-ն է, որը հայտարարում է թե մասնակցելու հարցին կպատասխանեն Փ Michnorti derstanznel Valentina Matvienko Mirzoyan Ajna Nakhagah Ararat Mirzoyan a Facebook-i ejum grele Mer hayrenaktsuhi Maral Nadzharyan azaatvets adzerbajanakan gerutyunits yev arten gtnvume Libananum Ays kapakts'yamp uzumem shtorakalutyun haytnel RD dashnayn Khororti Nakhagah Valentina Matvienko-in ov arzaganqhets Tathev Hayrapetyani koghmits nakhadzernats AJ bolorkin padgamavorneri namakin yev anzam im khntrankin michnorti derstanznel Maralin or arach azatelu gortsum patrastvumem AJ Khororti առաջակել Տիկին Մատվիենկոին շնորել ԱԺ պատվո մեդալ, լեահույսը որ մեր ցօծընկերների հետ համատեղ ջանքերը թույլ կտան օր առաջ վերադառնալ բոլոր ռազմագերիներին եւ գերեվարված անձանց Ռուսական կողմը մտահոգված է ՀՀ-ի հետ կատարվող իրադարձություններով։ Այս մասին գրում է PASTEM-ը։ Այսօր կայացել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Պաղարշակ Հարությունյանի եւ Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար Բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի հերախոսազրույցը։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, պաշտոնակիցները անդրադարձել են երկկողմ ռազմական համագործակցության հետկապված միջակայքցերի անդրադարձը կատարվել նաեւ Լեռնային Ղարաբաղում ռուսական խաղաղապահ զորախմբի կողմից իրականացվող առաջնելության ընթացքին եւ այ Sí. Մեր մոսկովյան աղբյուրը սակայն փոխանցում է, որ իրականում հերախոսազրույցի առիթը մեկն է եղել այն է, ռուսական կողմը իր ուշադրության տակ է պահում ՀՀ զինված ուժերի հետ կատարվող իրադարձությունները եւ մտահոգություն է հայտնում։ Շոյգուն Հարությունյանին փոխանցել է, որ իրենք չեն հանդուրժի, որ հայկական բանակը քանդեն, դա նրանք դիտարկում են որպես արևմտյան պլան, իսկ ՀՀ իշխանությունների ոտնձգությունները բանակի նկատմամբ որպես արևմուտքից պատվիրված։ Հարությունյանը փորձել է հավաստիացնել, որ բանակ քանդելու նպատակ չկա, խնդիրը միայն Օնի այն զինվորականներն են որոնք դուրս են եկել երկրի ռեկավարության դեմ սակայն ըստ մեր աղբյուրների շոյգուն բավականին կոշտ զգուշացրել է որ ոնիկ Գասպարյանի աշտոնանկությունից զատ այլ աշտոնանկություններ իրենց կողմից կդիտվեն որպես հայկական բանակը կհանձնելու プリзмаյով որն անթույլատրելի է իրենց համար քանի որ հայկական բանակը ռուսաստանի համար ստրատեգիկ նշանակություն ունի այս տարածաշրջանում հապկը երկրի բանակի եւ այլն գրել է կայքը Հարգելի հայր ջան, բարի օրձես։ Հուսով եմ ողջ ես եւ առողջ ես եւ ամեն ինչ լավ է ձեր մոտ։ Ես լավ եմ, բարեաստու։ Գործերով եմ, մակի մի քիչ էլ ժամանակ կարձր այդ նորից մտքերը սկսելու ու նորից է կխոսամ հիմնադրամի մասին, համահայկական հիմնադրամի գումարների մասին։ Եմ մի անգամից գսեմ belgai himnadrami massin vor ete vorosh informatsia ka aysinkhen martik voroshi informatsia en mat dramadrum kam masum em pndum em vor e himunkneri karik uni shad lesel em vor aselen individualner kam khmber vor belgai poghere հիմնադրունը դա դենսել չի հասել իմ եթերների մեջ ես արդեն ասել եմ որ հոլանդիայի հիմնադրամը մասնաճյուղ է հայկական հիմնադրամի որը կոչվում է Armenia Funds բրանք ստացել են Բելգիայի մասնաճյուղից ստացել են 400 քանի հազար ուտարապես կես միլիոն գումար Բելգիայից Այսինքն 2.3 միլիոն եվրոյի մոտավորապես 6 միլիոնը, դրանից մի քիչ ակնկած, եկել է Բելգիայից։ Ու այդ գումարը նրանք նշում են համահայկական հիմնադրամի ոլանդական կայքը, որ մտնենք, որտեղ անուններով նշված է թե ովքեր են փող տվել, ովքեր փող չեն տվել, գրված է որ Բելգիայից փողը հատուցվել այսքան գումար։ Իհարկե, այնտեղ նշված չի թե ովքեր են այդ գումարները տվել որովհետեւ հայ հայրենական հիմնադրամի մասնաճյուղը הולנדիայում armenian funds-ը նրանք չեն տրամադրել այդ ցուցը նրանք տրամադրել են գումար ասենք ընտրեն այսքան փողը հավաքվել ու ոսում ենք փոխանցենք ձեզ նրանքի լasthen փոխանցեք ու փոխանցել են էստեղ հարցեր կան թե ինչի ասենք Բելգիայի մասնաճյուղը չի փոխանցել հետ հայկական հիմնադրամ դա իմ ամառելա հարց ես դրանով զբաղված եմ քեջտեմ ձեստեղ եկա բայեմ թենչիա դե 400 քանի հազար հավաքվել եւ ոլանդիայում համարյա համարյա, համարյա 4 անգամ ավել եւ բելգիայում այդքան քիչ դա էլ չգիտեմ Իմ իմանալով Բելգիայում բավականին շատ հայեր են ապրում։ Իմ Բելգիայի անգերների տրամադրած ինֆորմացիայով նրանք շատ գումարներ են տրամադրել Հիմնադրամին։ Բայց թե ինչ zev են տրամադրել, դա ես չգիտեմ։ Որտեւ ժորժա պատրաստմի ժամանակ, ցենց ասեմ, մեր մոտ էլ կար չէ տարբեր կազմակերպություններ ասացին մենք փող ենք հավաքում Հայաստանի համար։ Ասենք էսինչ, էսինչ օրգանիզացիանա։ Ինдивиդուալներ սկսեցին փող հավաքել, լի օրգանիզացիաներ հավաքեցին։ Դեսպանատներից ասացին՝ մի տվեք այդ տարբեր բաներին, որովհետեւ եթե ուզում եք գնալ Հայաստան, տվեք Արմենիա ֆոնդին։ Ասենք տվեք, ասացին, տվեք համահայկական հիմնադրամին ու նրա մասնաճյուղերին։ Ես հիմա չգիտեմ Բելգիայից ով ու ի՞նչ է տվել, բայց Ժորջյան, Բելգիայի հայր, խնդրում եմ, եթե ձեր մեջ կազմակերպներ կա, եթե ձեր մեջ ը պանդումներ կա որ այդ գումարը տվել եք հիմնադրամին կամ հիմա դա հիմնադրամի մասաճյուղին ու չի հասել հիմնադրամին խնդրում եմ իմ այդ կապի մեջ դուրս եկեք այն որ ասումա մենակ ասելով չի եթե փաստեր կան եթե ինչ որ կազմակերպանքներն էլ կա պետք է հետևենք մենք տերն ենք համ մեր երկրի համել մեր գումարների պետք է պարտավորենք որ հետևից գնանք պարտավորենք որ հասկանանք թե մեր գումարների գալხին ինչա եկել ու ասենք եթե, եթե ճիշտ ձևով օգտագործվել է հասել այդը շատ լավ է իսկ եթե չի հասել ինչու չի հասել իսկ եթե ընդհանրապես չի դรามադրվել հայկական հիմնադրամին դա էլ մեկ պետքա հիմանակ այ օրինակ ես գիտեմ որ Բելգիայի մասնաճյուղը ասելով գիտեմ որ ընդդեղ ինչ որ կուսակցականներ են դրանով զբաղվել թե ոնց հիմա ես դա բոլորը որս ու մեն հետազոտում տեսնեմ թե ինչա կատարվել այսինքն բելգիայի գումարների հարցով ավելի ուշ թե ՀԿՊ-ը ձեզ որ իմանակ Հիմա ասենք Հոլանդիա Հոլանդիայում ցեծ բոն եղավ ինձ զանգեց մի մարդ հայրենասեր մարդ որը ինֆորմացիա տրամադրեց որ Ալմելո քաղաքում որտեղ մեծ հայ համայնք կա կհա եկեցի Պատրաստ մի ժամանակ նույնպես եղելա դրամահավակ ֆիզիկապես։ Այսինքն, ինչ որ ցուցակ են կազմել, գումարները տվենք, ուղարկենք հայ համահայկական հիմնադրամ, ու փողերը հավաքենեն։ Հիմա մենք պիտի իմանանք, թե այդ գումարները իսկապես գնացելա համահայկական հիմնադրամ, թե՞ մասնաճյուղին թե՞ չէ։ Պետո sense բան կա, Ժողով ջան, տեսեք Ինչ միælpքի ասում եմ։ Եթե ինչ որ բան չգիտես, ուղարկվելա թե չէ, ինչի՞ ես դրա մասին խոսում, ինչ ես կասկածանք հայտնում։ Ժորժան, ես կասկածանք, ասենց ասեմ, չեմ հայտնում, որ որտեւ ինչ որ բան ճիշտ են արել։ Հասկանում եք։ Եթե գումարը հավաքվել, այդ գումար հավաքող կազմակերպության կամ ինдивиդուալը Արդեն պետք է ցուսար Ժողովրա, տեսեք հավակվելա էս էլ չեկը, մենք ուղարկել ենք էս գումարը ստեղ կամ այնտեղ։ Հասկանում եք, որ կասկածի տեղիք չներ, որ ընդհանրապես ոչ, ոչ մեկ ոչ մի բան չխոսար։ Բայց դուք հիմա ինձ նրանք որ մեղադրում են, դուք մեղադրում եք ինձ նրանում, որ ես ես ձեզ հարցում եմ, ասում եմ իմ գունա, մեր գումարները որտեղ է, ասում եք մենք վստահ եք։ Ի՞նչ իջ ասելու բանա։ Չեկ ամաճում դուք ինձ այդտենս բան եք ասում։ Ո՞նք էլ մանջիկ, նորմալ մարդ է, կամանջիկ, ասիկաներես որ չեմ ֆայմել, չեմ մտածել որ բերեմ ժորթին ցուստամ, արդեն մարտ ամիս է, հս է ապրիլ է, գալի միչե որ ցուս չենք դመት այդ գոմանները ո՞նց է մտել հայկա հիմա հիմնադրար թե չի մտել։ Հասկանում եք։ Ու այս մարտը ինձ խոստացավ այսինքն ինքը տերն է իրա գոմարը ինքը իր երկրի տերն է իր այս գնա ազգի մի մասն է հոստացավ ասեց ես կգնամ ու կիմանամ ինչ հարցրել է հարցրել են ասել են իրաքի օրը կգա sketches իրաքի օրը ծուծ կտան թե որտեղ է գոմարները կամ ինչ է այսինքն ես մեծ հույսով սպասում եմ որ այդ մարտը կզանգի ու ինձ կասի գոմարները էս էսի չեկերն է այնտեղի կանքներն է գոմարները ուղարկվել են հայկական հիմնադրամ։ ՈւԵս կմտնեմ ստեղ, կասեմ Ժորժ ջան, մեր դրամա հավաքը որ եղելա, փողերը գնացել են հայահայկական հիմնադրամ։ Այսինքն էս կանգառները պետք է աշխեն, Ժորժ ջան, հասկանու՞մ եք առաջին երթի պիտի իմանան գումարը ընթարապես փոխանցվել, հա, մասնաճյուղին։ Էդ որ հավաքել են, ասեն՝ փողը տանում ենք տանք հայահայկական հիմնադրամին։ Պետք է իմանան փողը հասել է հիմնադրամին։ Եթե հասել է հիմնադրամին, էդի առաջի կանգառնա, երկրորդ կանգառը, էդ մասնաճյուղը, որ գումարը ուղարկել են հայկական հիմնադրամ։ Դե ասացի, Հոլանդիայում մի մասն է գնացի հայկական հի, հիմնադրամ, մի մասը ողել են իրանք ծրագրերով ծրագրեր դրոյեկներ են անում Հայաստանում։ Էլի ռոբլեմ չկա, ասենք ճիշտ է, ճիշտա, մենք չենք սпасում դա, մենք սпасում են գումարը տվել են, գումարը պետք է հասնի հայկական հիմնադրամ։ Բացի մայթ մարթի քիմնավորում եմ որ սիտուացիան օստաբիլ է ամսի նոեմբերի 9-ին ցանկ չի եղավ, ոչ եղավ գումարը পাইনি։ Лаփ, բայց մենք պետք է իմանանք այդ գումարները մնացած ոնց ա ծախսում, երբ ա գնալու Հայաստանից, ինչ ո՞ս։ Այսինքն դա երկրորդ կանգառն է։ Երկրորդ կանգառը նաե, եթե գնացել ա համահայկական հիմնադրամ, մենք պետք է իմանանք այդ համահայկական հիմնադրամը այդ գումարները ինչ ա արել։